Nicol Pașinian. Banosikian. Vercin orerin, șad lainoren lusaban vumer, ein harța, te inchpes osticanuțam petă, hai tarun vor gumri devkeriet ca fat, azgan jovi padgama vor neren zangaharel iren, ev inchor harțerov dimel. Arachin harța hete vialne, tegakalnerin în zangel, tegakalin în zangel, arachin harța hete vialne. Արդյոք դուք եք այդ տեղակալը, որին զանգել են, և երկրորդ, ովքեր են եղել զանգահարողները։ Հաջորդ հարցը, ոստիկանություն իրեն թույլ է տվել այսպիսի արտահայտություն, դուք պատգամավոր եք, թե գողական, արա։ Հարցս հետևյալն է, այդ երբանից է Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետը պատգամավորների հետ խոսում արայով։ Ես սա հատուկ եմ շեշտում, որովհետև եթե նա շեշտեր անուն ազգանունը, դա կլներ ուրիշ իրավիճակ, բայց եթե նա չի շեշտում անուն ազգանունը, նա արայով դիմում է կարգավիճակին, այսինքն ազգային ժողովի պատգամավորներին։ Ես խնդրում եմ, որ դուք ոստիկանության պետին ձեր ղեկավարին փոխանցեք, եթե հաջորդ անգամ ինքը կխոսի կարգավիճակի մասին այդպիսի տոնով և արայով, կարող եք ասել, որ ազգային ժողովի պատգամավոր Փաշինյանը ասաց, որ ինքը նույնպիսի արայով պատասխան կտա ոստիկանապետին և ընդհանրապես ցանկացած մեկին. Եթե կա արա ու գողական ազգային ժողովում, ոստիկանապետը թող բարի լինի այդ անունները հրապարակել, որպեսզի բոլորին ամեն ինչ պարզ լինի։ Հակառակ դեպքում, եթե նման ոճը կրկնվի և այդպիսի ասելիքը տարածվի կարգավիճակի վրա, կրկնում եմ, ես ինքս պարտավորվում եմ ոստիկանության պետին արժանացնել համարժեք պատասխանի։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, չնայած հարցի հետ չի առնչվում ձեր հարցադրումը, բայց հաշվով ես ցանկություն չունեմ ձեզ պատասխանելու, բայց նշեմ առաջի հարցի հետ կապված ոչ ինչ չեն զանգարել, հետոաբար չգիտեմ ում մասին է խոսքը, և երկրորդը կոչ եմ անում նաև կորեկտության սահմանները բոլոր դեպքերում պահպանել, այս հարցերով որ հարցը և պատասխանը եղել են, դուք փորձում եք նաև ենթատեքստից ինչ-որ առումով կտե, բայց եղել է համապատասխան արձագանք կոնկրետ իրավիճակից ելնելով, իսկ մեր պաշտոնապես հայտարությունը դեպքերի հետ կապված մանրամասն ներկայացվել է առանձին։ Այսքանը։ Արձագանքի համար Նիկոլ Փաշինյան։ Կարծում եմ, որ կոռեկտության կոչերը, նախ դուք այստեղ կոռեկտության կոչ անելու որևէ հիմք չունեիք, և հուսում եմ, որ դուք կոռեկտության իմ կոչը կփոխանցեք ձեր ղեկավարին։ Շնորհակալություն։ Ընդմիջում մեկ ժամ։